Որ մեր հակառակորդը այլևս միայն Ադրբեջանը չէ, այլ նաև Թուրքիան Օնիգ Գասպարյանը Վարչապետին ապա նաև Ամտանգության խորհրդին տեղեկացրել է դեր գլխավոր շտաբի պետի աշտոնին նշանակվածու առաջին օրերին հունիսի 12-ին։ Պատերազմը անկուսափելի լինելու հանգամանքներում երկու պետությունների դիմակայելու համար այդ ժամանակել բարձրացվել է 100.000 կազմ ունեցող աշխարազորային միավորումների կազմավորման հարցը, եղավ այնինչը եւ սպասվում էր։ Սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի սանզազերծած պատերազմին ներգրաված էր նա հարցել է պատերազմի առաջին օրերին տեղծված իրավիճակին Պատերազմի 4-րդ օր անվտանգության խորթի նիստի ժամանակ ես ներկայացրեցի մեր կորուստները եւ ստեղծված իրադրության վերաբերյալ զինված ուժերի գնահատականը նշելով որ 2-3 օրվա ընթացքում անհраժեշտ միջոցներ ձեռնարկել պատերազմը կանգնեցնելու համար հակառակ դեպքում այս ինտենսիվության վարվող մարտական գործողությունների પરાգայում մեր ռեսուրսները սեմ ժամկետում կսպառվեն եւ յուրաքանչյուր հաջորդ օրերի ընթացքում ունենալու ենք բանակային ցորձընթացի համար ավելի ոչ բարենպաստ պայմաններ պատերազմը որոշակի փուլում կանգնեցնելու բոլոր փորձերը եւ ուները փորձելով տաշնամուն հասցնել մեծ կորուստներ եւ ստիպել նստել բանակցային սեղանի շուրջ։ Գլխավոր штаби պետը արդարդարցել է նաեւ պատերազմը դատարեսնելու համար հայտարարության զտորագրման հանգամանքին ընդգծել, որ այն ընդունվել է իրադրության բազմակողմանի գնահատման արցunքում։ Մենք պետք է ընդրդություն կատարենք շատ ваты եւ ողբերգության միջով, նախընտրել ենք շատ ваты։ Այդ օրը իմ կյանքի վատագույն օրն էր ինձ համար անձնական ողբերգություն, որเปզ զինվազույերի գլխավոր штаби պետ եւ անմիջական հրամանատար ես պատասխանատվություն եմ կրում զինվազույ Սա իսկական հերոսամարտ եւ գոյամարտ էր։ Հայոց ազգը կարող է հպարտանալ իր զինվորով, սպայով ու գեներալով։ ասել է գլխավոր շտաբի պետը եւ կոչ է արել, թե հուսալով ու շարունակել մեր հայերենիաց սահմանների պաշտպանությունը եւ վերակառուցելով հայոց բանակը բարձրացնել նրա մարտնչականությունը։ Արթուր Հակոբյան, էպիկենտրոն